Կառավարության անդամները նախագահի, վարչապետի եւ ազգային ժողովի նախագահի գլխավորությամբ վաղ առավոտյան այցելել են Ծիծեռնակաբերդ։ Նիկոլ Փաշինյանը ծաղկի պսակ է դրել հուշակոթողին ծաղիկներ անմար կրակի մոտ։ Նիկոլ Փաշինյանն իր ուղերձում գրել է, որ Հայաստանը շարունակելու է ակտիվորեն նպաստել ցեղասպանությունների մարդկության դեմ հանցագործությունների կանխարգելմանը։ Հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման օրակարգը պիտի ծառայի Հայաստանի անվտանգության երաշխիքների համակարգի ամրապնդմանը։ Այդ օրակարգը կառավարությունը ծառայեցնելու է ոչ թե տարածաշրջանային լարվածության աճին, այլ տարածաշրջանը լիցքաթափելուն։ Անդրադառնալով հայ-թուրքական հարաբերությունների կարգավորմանը Նիկոլ Փաշինյանը հույս է հայտնել, որ թուրքական կողմից ձգտումներն անկեղծ են։ Հույս ունենք թուրքական կողմից ձգտումներն անկեղծ են եւ մենք կկարողանանք այս ուղությամբ շարժվել առաջ։ Միաժամանակ այսօրվա մեր խնդիրն է համայն հայության ներուժի իրացմամբ կառուցել արժանապատիվ եւ կայացած ժողովրդավարական պետություն։ Նիկոլ Փաշինյանը նախագահ Վահագն Խաչատուրյանի, ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի հետ այցելել է ցեղասպանության թանգարան ինստիտուտ, ծանոթացել հայկական վարժարանների հետքերով, ուսյալ ազգի վկայագրերը խորագրով ցուցադրության նյութերին։ Ներկայացվել է Արևմտյան Հայաստանում, Կիլիկիայում եւ Օսմանյան կայսրության հայաբնակ վայրերում 2000 հայկական կրթօջախների երբեմնի բեղուն գործունեությունը, որն ընդհատեց ցեղասպանությունը։ Ուղերձով հանդես է եկել երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը։ Այս տարի Հայոց ցեղասպանության 107-րդ տարելիցի հիշատակի արարողություններին մասնակցում են առավել ծանր ապրումներով։ Ակնհայտ է, որ այսօր Հայաստանի պետականությունը մեծ վտանգ է սպառնում, լրջորեն վտանգված է Արցախի ապագան։ Այսօր ոգեկոչելով մեծ եղեռնի զոհերին պետք է պատրաստվենք պայքարի։ Պայքարի հանուն հայրենիքի ազատության, մեր երեխաների արժանապատիվ կյանքի, հանուն արժանապատիվ խաղաղության։ Երրորդ նահագահ Սերժ Սարգսյանի անունից Ծիծեռնակաբերդի հուշահամալիրում վաղ առավոտյան ծաղկի պսակ է դրվել։ Սերժ Սարգսյանը ուղերձ է ելել Հայոց ցեղասպանության զոհերի հիշատակի օրվա կապակցությամբ։ Նա վերահաստատել է նախկինում հնչեցրած ուղերձը՝ պահանջատեր լինելուց առաջ ազգովի լինել հայրենատեր։ Քանի դեռ Թուրքիան պետական ամենաբարձր մակարդակով որդեգրել է սեփական հանրության եւ աշխարհին մոլորեցնելու քաղաքականություն եւ Հայոց ցեղասպանությունը ժխտելով անթակույց խրախուսում է պանթյուրքիզմի գաղափարախոսությունը, ցեղասպանության կրկնման վտանգը միշտ լինելու է եւ խաղաղասիրության ու բարի դրացիության մասին այդ երկրի իշխանությունների հայտարարությունները դիտարկվելու են ընդհանրապես որպես հարևան ժողովրդի ու միջազգային հանրության զգոնությունը բթացնելու նոր հնարք։ Դա թույլ չտալու համար պետք է գործել։ Դիմելով եղեռնագործությունը դեռևս չճանաչած պետություններին, Սերժ Սարգսյանը հայտնում է. ցեղասպան հանցագործ ռեժիմներին պատասխանատվության չենթարկելու հանցագործությունը չդատապարտելու դեպքում այն մի օր կարող է կատարվել նաև այդ ժողովուրդների հետ։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։